բուրն է ստեղծագործում Աշուխ Սահանուշը հայրենասիրական թեման։ Հայոց լեռներ, Սասնա լեռներ, Մարութասար, Դուցով Ասար կեղանի, աշխարի մեջ որպես հայոց պատմությունն ես անվանի։ Վանա լճի հայելու մեջ Նեմրութ, Սիփան, վեր լեռներ, աննման է տեսքդ ծովակ, ջինջ կաբույտդ սևանի։ Հայոց աշխարհ հիասքանչ ես արարատյան դաշտերով, հիասքանչ ես մայր արաքսով ու բյուրական լեռներով, անդնդախոր քո կիրճերով ու կարկաչուն գետերով, ծաղկանց լեռան արածանին ծնունդ ծաղկանց լեռների։ Գեղատեսիլ դու մշո դաշտ, մեղրագետով մշուշ ես, հայ աշխարհի դաշտ արգավանդ քո սար ջրով անուշ ես, շուրջպար բռնած հեքիաթային քո լեռներով մեծ ուժ ես, Սահանուշին դու գերել ես Սիս Մասիսով անվանի։ Հերու եմ ես, խնդրում եմ ձեզ, պահեք տուն ու տեղս մինչ վերադառնամ, անգին զինվորներ մադաղ լինեմ ձեզ, պահեք հողն ու ջուրս մինչ վերադառնամ։ Savarnum